Մեր հանգստյամբ այսօրվա այս բավականի ապապիկ վիճակը նաև դրանից է, որ հանգստյունը չի հասկանում, թե ինչ է կատարվում մեր արտաքին դաշում, այսինքն հանգստյունը մի կողմից տեսնում է, որ իշխանությունների կողմից հակառուսական դրամատրություններ են գեներացվում, մյուս կողմից տեսնում է, թե ինչպես է օրինակ արտաքին ոստերի նախարարությունը շտապում հանդիպելու ռուս պաշտոնյաների հետ, մի օր Արևմուտքն են գովում, մի օր Ռուսաստանի մասին են խոսում, այսինքն այս անորոշությունը ևս մեր հանրությանը դրում է այնպիսի իրավիճակի մեջ, որ հանրությունը չի հասկանում, թե իրավիճակը ինչ ճանապարհով է գնալու Հայաստանը։ Ուզենամ խոսել ձեր գնահատականների մասին, նշեք, թե մասնագիտական աչքով մենք ուր ենք գնում։ Եվ ես մի այսպիսի դիտարկում, տեսեք, դուք պրոֆեսիոնալ դիվանագետ եք, և դա ենթադրում է, որ որոշակի զսպվածություն է պետք է լինի, բաց տեքստեր պետք է լինեն դիվանագետների մոտ, բայց այսօր մեր բազմաթիվ փորձառու դիվանագետներ, այդվում նաև դուք, մի կողմ եք դրել դիվանագիտական լեզուն, և բարիս բուն իմաստով դարձել եք հանրային գործիչներ, ովքեր պայքարում են մեր երկրի ճակատագրի համար և փորձում են հերթական ճակատագրական սխալներից հետ պահել Հայաստանը։ Սա բազմաթիվ դիվանագետների մոտ ճարահատյալ քայլ է, թե ուղղակի այլ ընտրանք չունենք այլևս, որ դիվանագետները ևս դարձել են հանրային գործիչներ։ Շնորհակալություն։ Երբ սկսեմ վերջի հատվածից, որովհետև իրոք դա ճարահատյալ քայլ է շարքի հավումով, առավել բաց խոսելու և հանրությանը իրական պատկերը ներկայացնելու առումով, և բացատրում, թե ինչու կարող նաև ձեր առաջի հարցին արդյոք նաև են ցուցաբեր պատերազմ։ Իմ կարծիքով միանշանակով են հնարավոր է ցուցաբեր պատերազմ, և լինելով դիվանագետ, այդպես խոսքավոր թե դիվանագիտությունը լեզուն է, սկսում են դիվանագետները հնչել, և այս պարագայում այն բազում սխալները, եթե դրանք սխալ կոչենք, իսկ ընդհանրապես դրանք միտումնավոր և հետևողական ապահովելի, դրանք եթե չարվի, մենք բնականաբար չենք այն իրավիճակը, որը հանգուցալուծվեց 44 օրվա պատերազմի տեսքով, որը ի սկզբանե կարթում է նախատեսված երեքի շատ ավելի ժամանակ տևեր և շատ ավելի այլ հետևանքներ ունենա, քան ունեցավ, ինչպես բազմաթիվ նշել են, մեր զինվորների անձնուրաց և զոհաբերությունների բնով։ Այո, ճարահատյալ քայլ է, որովհետև մենք ցավոք սրտի մեր գործով իշխանության քայլերի արդյունքում հայտնվել ենք աշխարհաքաղաքական շախմատի տախտակի վրա, որտեղ քայլեր են արվում մեր փոխարեն լուծվելու հստակ նպատակ ունենալով այս տարածաշրջանը վերաձևելու, այս տարածաշրջանից որոշակի ուժերի դուրս մղելու և գրավտոտարեն այլ ուժերի ներս բերելու մեր հայրենիքի հաշվին, և սա է այն վտանգը, որի առաջ մենք այսօր կանգնած ենք, և ես միշտ օրինակ եմ փորձում բերել սովորական լսարանի ավելի հասկանալի դառնալու համար, որ երբ մարդը կյանքի վտանգով հիվանդություն է ունենում, նրա համար այլևս իր տան կահույքի դույնը, կամ չգիտեմ որակը, կամ իր ծորակի, անկյուն ծորակի խոսող չորի կաղադությունը այդքան հետաքրքիր չի դառնում, որովհետև իր ֆիզիկական անվտանգությունն է արդեն վտանգված, ու մնացած ամենիչը դառնում է ձեպորդային։ Ապտացելով դա մեր հայրենիքի և հայրենիք ասենյուսին պատրինան և Հայաստանը և Արցախը, մեր հայրենիքի իրավիճակի վրա, երբ որ մեր սահմանները, մեր անվտանգությունը, մեր գոյությունը որպես հայ ժողովրդի ներկայացուցիչ իր սեփական հազարամյա հայրենիքում վտանգված է, մնացած ամեն ինչը դառնում է երրորդական, կլինի այս սրճանի սուրճի որակը, թե այն ծառի, չգիտեմ, ծաղկելու ուռը և այլն, դրանք բոլորը դառնում են արդեն հազարերորդական հարցեր, որովհետև քո ամենակարևորը քո պատյանը ապահովության կորցնում է, իսկ այդ պատյանը այսօր ցանցավոր է դարձել,
ցանցավորը դարձել այն գործողությունները, կարող են արդյունքում, որոնք մեզ բերել հանգեցնել 48-ը պատերազմի եւ դրանից հետո հանգեցնել մեր այս ողբերգական ուրեմն պահին, երբ մենք գտնվում ենք այդ մի ողբերգությունից մյուս ավելի միջանկյալ հատվածում։ Հիմա երբ նշեցիք, որ որոշակի գաղտնիություն բնականաբար դիվանագիտության առումն է ենթադրվում է, եւ այս առումով ես կուզենայի մի դրվակ պատմել իմ աշխատանքային առօրյայից, երբ իմ հարազատներից մեկը մի օր ասեց, ինչպես կբնութագրես դիվանագիտությունը, հա՞, ասացի, դե դա նման է ավտոբուսով տուն կառուցելու, երբ ավտոբուսները իրար վրա դնում են, օպտիկ տրանսպորտ մարդիկ չեն տեսնում, առանձնապես չեն նկատում փոփոխություն, բայց եթե դուք ամբողջովին կանգնած, արդեն ակնհայտ է դառնում, ինչ աշխատանք է տարվել եւ ինչ արդյունք է տվել։ Նույնը դիվանագիտությունն է, դա այների երկարատև հստակ ծրագրով հետեւողական աշխատանք է, որը ձերում արդյունքի։ Այդ երկերովական աշխատանքը կարելի է մեկ րոպեում քանդել եւ արդյունքը լինում է ավետարանի։ Եվ այդ արդյունքն է մենք այսօր ցավոք չէ վայելում, որովհետև այն, որը տասնամյակների ընթացքում արտաքին դաշտում որպես ապահովության պահանջ կառուցվել է, այսօր քանդվում է, եթե հասկացել է քանդվում 18 թվականից սկսած ավելի ակտիվ տեղով, դրանց առաջ ներքին հանրային դաշտում հստակ փոփոխություններ ներարկելով, եւ այդ փոփոխությունները մեզ ստիպում են կամ կոնե ծրագրին այդպիսին է, որ մի դաշտից արհեստականորեն տեղափոխել մեկ այլ դաշտ, չապահովելով այն անվտանգության պահանջը, որը անհրաժեշտ է որպես ազգ, որպես պետություն լինելու գոյատևելու համար։ Եվ այս առումով մենք մեծ խնդիրներ ունենք։ Ես Արմինեի խոսքի մի հատվածի կներառեմ հարայի կարծիքի ձևավորման։ Ինձ թվում է դա այն սխալներից մեկն է, որը մենք գործել ենք 30 տարվա նրանապահության շրջանում։ Մենք շատ մեծ վստահություն ունենք մեր ժողովրդի արժեքային համակարգի վրա, եւ դա ընդունում ենք որպես անփոփոխելի իրողություն, հա՞։ Եվ մենք նախ ջանքեր չգործադրեցինք, որպեսզի մեր աճող սերունդը ճանաչի եւ իրոք ընկալի մեր արժեքները, դրա փոխարեն ավելի շատ բերում ձերով արտաքին դաշտից հատկապես ավելի ծանոթված տարբեր դրսերում են, ակամ մշակութային դաշտում, հա՞, լինի երաժշտություն, լինի արվեստ, լինի ճարտարապետություն, լինի անգամ տարական ազգային երկիրաժշտություն տարած նշանակություն, սիմվոլներ եւ այլն, հա՞, ամեն մի հատվածում կարելի դրա մասին խոսել, ճարտարապետություն, քո ժողովրդի անգամ ներդրումը համաշխարհային թափակոշտության մեջ, եթե որ ինչ-որ մի դրվագ ասել, որ սա ակնհայտ է, սկսում ենք համալրանքով վերաբերվել, հա՞, եւ անպայման այդ օտարի կողմից գնահատված ուղղեն արժեքավոր է ընկալում ներմուծելով, օտարին ավելի լավ է, քան խոնը ներմուծելով, մենք սկսեցինք կորցնել այն արժեքը, որը 5 տարած գաղափարային 88-ի մեր պայքարի։ Եվ դա սկսեց աշճանաբար փոխարինվել օտարի արհեստական նյութական արժեքային համակարգով։ Ես միշտ ասում եմ, որ արժեքներով ապրող եւ հատող մարդու շատ դժվար է կառավարել, նյութականով ապրող մարդու շատ հեշտ է կառավարել։ Եվ այդ նյութականի եւ այդ ինքնության չհասունության արդյունքում է, որ այս բոլոր նման երևույթները այսօր գործունեություն ունեն։ Ես միշտ նման երևույթի ընդհանուր կապված ասում եմ, կարական մի բան հասկացեք, ինքը փոքր ամուջով հասկացողների ողջունում է։ Այսօրվա մեր իրականության մեջ, երբ յուրաքանչյուրի քայլը շատ հեշտ վերահսկում է, դիտեն ինչպես շնչեցին, արտաշնչեցին ու գնացին ու մտանցեցին, այդքան բարդ է այդ հասարակների ծախումը հասկանալ, որտեղ է ճարտարապետը և ծորակը ծախել, եթե դա իհարկե իշխանություն է ընդդեմ չէ։ Եվ այստեղ հարց է առաջանում, ինչու՞, որովհետև հակադրվող դաշտը պառակտելով թույլատրում է հակադրության ուժը, այսինքն հեշտ ասում ես այն ծրագրերի իրականացումը, որի համար դու եք ուզում։ Այս դիտակցումը մեր հանրության կարծում շատ կարևոր է, որպեսզի այդ մեդիագրագիտության տարը ընկալի հասկանան այն, ինչ որ լսվում է, դա իրականություն է, թե կեղծիքի դաշտի այն մասնիկը, որը փորձ արդեն ներմուծվել
Բայց դա ուշություն չէ, դա ուշության